Ալավերդու կենտրոնական շտաբում ենք, որտեղ թիմը շարունակում է աշխատանքը, պլանավորում ենք վաղվա օրը։ Այսօր օրը սկսեցինք ակներից, որտեղ ջերմ ընդունելություններ, նորից շփումներ ակներցիների հետ, ահռելի աշխատանք է կատարվել գյուղում, հիմնական ծրագիրը կենտրոնական ճանապարհի ասֆալտապատումները, Ալավերդի ակներ, նոր ավտոբուսներն են գործում գյուղում, ներգյուղական ճանապարհներն ենք սկսում հիմնանորոգել, լուսավորության ցանցի ընդլայնում։ Սանային գյուղում ենք, որտեղ էլի ցնցող տպավորություններով ենք վերադարձել, գնահատանքի խոսքեր ենք լսել և բազմիցս նշել եմ, դա շատ մեծ ուժ է տալիս անելու ավելին, որովհետև Սանահինը իսկապես մեծ բեկումնային փոփոխություններ է ապրել վերջին 2-3 տարում։ Ճանապարհը Ալավերդի Սանահին հիմնանորոգվել է, Միլ գնացող ճանապարհն է հիմնանորոգվել, լուսավորության համակարգի ընդլայնում, նոր ավտոբուսներ, նոր կրթահամալիր է կառուցվում իր նախակրթարանով և մի շարք այլ ծրագրեր գյուղում, և Սանահինը իսկապես տեսանելի փոխվել է, և սանահինցիներն էլ անընդհատ ջերմ և գնահատանքի խոսքեր էին ասում մեզ։ Եվ գնացինք Սարհատ թաղամաս, որտեղ տնետուն շրջայց իրականացրինք, նորից կարևոր ակտիվ շփումներ քաղաքացիների հետ, մեր նախընտրական ծրագրերը փոխանցեցինք նրանց և նորից լավ ընդունելության արժանացանք։ Վաղը օրը կսկսենք Ծաթերից ժամը 10:30-ին, 11:30-ին կլինենք Արևածագում, 12:30-ին Այգեհատում, 13:30-ին Հագվիում, 14:40-ից շրջայց կիրականացնենք Օձունում և 18:10 Օձունում մեծ հանդիպում կունենանք մշակույթի պալատի դիմաց։ Սիրելի օձունցիներ, սիրելի հագվեցիներ, այգեհատցիներ, արևածագցիներ, ծաթերցիներ, բոլորիդ սպասում եմ հանդիպման։ Շնորհակալ եմ։